Նայ, ուրեմն հետաքրքիր նորություններից Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննա Հակոբյանի Վարսավիրի ամուսինը, նայ, այդտենց քաղաքական կատեգորիա կա հետայսու։ Աննա Հակոբյանի Վարսավիրի ամուսին։ Ուրեմն ինչ որ արդարադատության փոխգնդապետ է Ռոբերտ Թամարյան անունով, որը օրեր առաջ նշանակվել է Երևան կենտրոն քրեակատորական հիմնարկի պետ։ KGB-ն է դա, էլի։ Այո, այդտեղ են պահվում Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, Սամվել Կարապետյանը եւ բազմաթիվ այլ մեր ընդդիմադիր քաղբանտարկյալներ, հա։ Փաստորեն նրան է, սրա կոնտրոլի ինստրումենտը ոնց է, այսինքն աշխատում, էլի։ Երևի տենց բան չի, ուզում եմ կոնտրոլը ավելի ուժեղացնի, Վարսավիրի մարդուն Աննայի կնգա Վարսավիրի մարդը գնում է, դառնում է ամենակլուչևոյ բանի, հա, բանտի պետ, որպիսի անձնական Նիկոլին, երևի ամեն իրիգուն անձնական պիտի զանգի Նիկոլին, զեկուցի, թե ով է տորի, ինչ ակեր է, ինչ արե, ով է տա խոսացել, ինչ է, օրո։ Այս Տեր-Պետրոսյանը որպես բավականին ծանր կրթություն, ծանրակշիռ կրթություն ունեցող մարդ, քաղաքագիտության դոկտոր է նաև իդեպ Տեր-Պետրոսյանը, մի անգամ մի հատ բան էր ասել, իրան հարցրել էին ազգային գաղափարախոսությունից, այն գիրքը որտեղ դրած է, դրա մեջ կա իր բնօրինակը։ Տեր-Պետրոսյանը պատասխանել է այդ հարցին, ասում է ազգային գաղափարախոսությունը կեղծ քաղաքական կատեգորիա է։ Մինչև այսօր ասում են, որ Տեր-Պետրոսյանն ասել է, որ դա կեղծ կատեգորիա է։ Քաղաքականը հանում են, բայց քաղաքական կատեգորիան լրիվ ուրիշ բան է։ Հիմա դու ջոգի սրանք, ապա նայ դա այն ժամանակվա բանավեճի բանը մակարդակը նայ ինչի շուրջ է, էլի գնացել, որտեղ Տեր-Պետրոսյանը կարա հատորներով դակազատ անի ու ես իդեպ կրողն եմ դրա, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ քաղաքական կատեգորիա է։ Դա կարա լինի քաղաքական գաղափարախոսություն, բայց քաղաքական կատեգորիա որպես դա չի կարելի ընկալել ու ես չեմ էլ ընկալել երբեք։ Հաբի դու նայ այս բանավեճի որակը, որտեղ օրինակ ես գրքեր էի կարդում, անկեղծ եմ ասում, 17-16 տարեկանում գրքեր էի կարդում այդ թեմայով, ապա հետաքրքիր էր ինքը ինչ ասե, որտեղ ինձ միշտ ասում էին ապա դե Լևոնը սենց ասում էին լավ, օքեյ, բայց մի հատ հասկանանք, գաղափարախոսությունը ազգային, ինչ է իրանից ենթադրում, որպես քաղաքական կատեգորիա, ապա ինչ է քաղաքական կատեգորիան, արա հիմա սրանք քաղաքական կատեգորիա դարձրեցին։ Վարսավիրի մարդուն, արա, Վարսավիրի մարդը այլևս քաղաքական կատեգորիա է, դու հասկանում ես, արա։ Արա սես բան չկա, քաղաքական կատեգորիա սարքին Չալոյին։ Չոտքի, Չալոն քաղաքական կատեգորիա դառավ ապես երկրում։ Չալոիզմը, հասկանում ես, ու սենց ասես նայում ես, ասում ես լավ ոնց էլի, ոնց կարելի է այսքան իջեցնել։ Համենայն դեպս արի մաղթենք բարի ծառայություն փոխգնդապետ Ռոբերտ Թամարյանին։ Այո։ Համենայն դեպս ինչ-որ մի օր գալու է, որ մենք բոլորս հասկանալու ենք, միգուցե մարդը արժանի էր ախպեր իրականում։ Կարող է։ Ու ինքը մեղավոր չի, որ իրակի նա Աննայի բանն է, այսինքն այդ չի եղել, բայց համենայն դեպս քաղաքական կոնյունկտուրան սենց բան է, էլի, որ օրինակ դες մարդը փոխգնդապետ է ապա մի անկախ ամեն ինչից, դες չի որ ասենք դե կարող է այս ընթացքում կապիտան է եղել։ Հենց այդ է, տես այսի քաղաքական կոնյունկտուրան արդյոք քեզ չի թողում հավատաս։ Համենայն դեպս հաջողություն մաղթենք։